ես որ Արա նախագահ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի հետ հանդիպումներ ունենում եք, այսինքն կան քննարկումներ ստացված իրավիճակում, ինքը վերջերս իր խորհրդականը խոսել էր հրամանագրի չեղարկման մասին եւ Հայաստանի իշխանությունը դրա շուրջ մեծ աղմուկ բարձրացրեց, հայտարարեցին թե նա իրավունք ունի Հայաստանում որևէ հրամանագիր այլ հրամանագիր ստորագրել եւ այլն, այս իրավիճակի հետ կապված իր հետ հանդիպումներ քննարկումներ ունենում եք Այո, ես հանդիպումներ ունեցել եմ Սամվել Շահրամանյանի հետ, բայց ինչ վերաբերում է խորհրդականի ասացին, ապա նա հողում է կատարել բոլորովին այլ փաստաթղթի վրա, հոկտեմբերի ստորագրված փաստաթղթի վրա, որը որևէ կապ չուներ նախորդ հրամանագրի հետ. Ես կարծում եմ, որ բոլոր պարագաներում Սամվել Շահրամանյանը գտնի այն լուծումը, որը օգուտ կլինի մեր ժողովրդին, իրեն չի խայտառակի բոլոր ժամանակներում և կբացառի այն հանգամանքը, որ մեկ մարդ, նույնիսկ եթե նա Հանրապետության նախագահ է, կարող է լուծարել այդ հանրապետությունը, չի կարող այդպիսի բան լինել, այդպիսի նախադեպեր չեն եղել և չեն էլ կարող լինել